Ֆորտունա մարզայինի եթերում վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախ նշենք, որ նոյեմբերի 12-ից 14-ը Լոռու մարզի մի շարք համայնքներում ու Վանաձորում բազմաթիվ ավերածությունների և նյութական վնասների պատճառ դարձած քամու հետևանքները վերացնելու նպատակով կառավարությունը 240 միլիոն դրամ է հատկացրել։ Վանաձորի շենք շինությունների վնասի փոխհատուցման համար առանձնացվել է 108 միլիոն դրամ։ Բայց այս մասին փոքրինչ ուշ։ Այժմ այն մասին, թե ինչպես է ընթացել Վանաձոր քաղաքի 2016 թվականի բյուջեի հանրային քննարկումը։ Առաջարկություններ, ծանրակշիռ ու ոչ այնքան հիմնավորված պատճառաբանություններ հաստատում ու մերժում։ Առաջարկվող տեսանյութում։ Նիստերի դահլիճում Վանաձոր քաղաքի 2016 թվականի բյուջեի քննարկումն է։ Նախ քաղաքապետարանի ֆինանսական բաժնի աշխատակիցը ներկայացնում է եկամուտների հավաքագրման 2014 թվականի փաստացի կատարողականը, 2015-ի ճշտված պլանն ապա 2016-ի կանխատեսումը։ Եկող տարվա համար նախատեսված բյուջեն կկազմի 2.373.680 դրամ, որը ներառում է հարկեր և տուրքեր, պաշտոնական դրամաշնորհներ և այլ եկամուտներ։ Բյուջեի միջոցների բաշխումը նույնքան է նախատեսվում 11 բաժնով։ Հետո էլ ներկայացվում է 2013-2016 թվականների եկամուտների ու բյուջեով նախատեսված ծախսերի վերլուծությունը։ Ցուցանիշների համեմատությամբ 2016 թվականի բյուջեն 2015-ից 216.513 դրամով ավելի է, մինչդեռ 2015-ինը 2014-ի նկատմամբ 10.570 դրամով պակաս։ Բյուջեի բաժնով մեր հավաքագրվելիք 16 թվականի բյուջե համայնքային խնդիրների 5% չի բավարարում։ 200 կիլոմետր ճանապարհներից վերջի 20 տարիների կամ 16 տարիների, որ ես արդեն իսկ քաղաքապետ եմ եղել, ուրեմն ասֆալտապատվել է, կապիտալ վերանորոգվել է ընդամենը 20 կիլոմետր, որը ամբողջ ճանապարհներից 10%, շենքերի շինությունների վերակապիտալ վերանորոգում համայնա չի կարող։ 84 բազմամնակարան շենքեր ունեն, որոնց կապիտալ վերանորոգման համար յուրաքանչյուր շենքի համար ամենապակասը 300 միլիոն դրամ է աշխատում, բայց այդ գումարները չունենք, որպեսզի վերականգնենք։ Մենք ընդամենը քաղաքային տնտեսության պաշտպանելու, այն էլ ամենացածր մակարդակում պաշտպանելու համար մենք չենք կարողանում մեր մանկապարտեզների համար գույն կառնել, մեր սպորտդպրոցների համար գույն կառնել, նրանց գոնե մասնակի վերանորոգումը այսօրվա դրությամբ պաշտպանել։ Բյուջետային տարվակարիքներն ավելի մեծ են, քան հենց բյուջեն, ուստի ավականու անդամների գլխավոր մտահոգությունը հետևյալն էր. Որտեղից կրճատել? Ավականու անդամներից առաջարկ եղավ կրճատել քաղաքապետարանի աշխատակազմից։ Համայնքի ղեկավարն էլ նշեց, որ աշխատակազմից նախորդող 2 տարիների ընթացքում առավելագույնս կրճատումները արվել են։ Մասնավորապես 65 պահակ աշխատանքից ազատվել է, 64 հաշվապահից մնացել է 18-ը։ Այնուամենայնիվ նշեց նաև, որ անհրաժեշտության դեպքում ավականին կարող է վերանայել այս հարցը։ Գայանե Քալանթարյանն առաջարկեց տնտեսել մշակույթի ոլորտին հատկացվող գումարներից որոշ միջոցառումներ միացնելու միջոցով։ Առաջարկը, սակայն, աժոտաժը առաջացրեց ներկաների շրջանում։ Տոնի համար մենակ էլ բեմում, որ պետք է բերեն հավաքեին, այստեղ որ մենք ասենք բեմ չունենք, չի ստացվում, դաժե մենք ընդհանրապես բեմը հիմնուսավորեն 3 միլիոն դրամ։ Մենք կարող ենք ճարտել, բայց եթե մենք ուզում ենք մեր քաղաքի մասին խոսել, մենք քաղաքացիները լավ զգան, որ իրենց քաղաքում է կամ մարկապարտակում կա կազմակերպված միջոցառումներ, ես չեմ կարծում, որ կրճատվորն են կարող մրցակցային դաշմիններ, դա երկրորդական, բայց ամենակարևորը մենք Վանաձորից ենք, որ լավ զգալը բարձր, որ իր քաղաքում ուշադրություն է դարձան միջոցառումները։ Այս առաջարկը ընդունելու մենք կարող միավորել, որոնք շատ նշանակալի չեն։ Եթե ես առաջարկեց ֆակտի, դեպի տոնը միավորել չեմ ասում, այդ օրերի շատ։ Ես մի բան ասեմ, ձեզ որ ասեմ, ինձ շուտ մեծ չափազանց մեծ պահանջներն չէ, ուղղակի ասեմ։ Բայց դիտեք Քալանթարյան, որ մեր քաղաքում ամենավատ վիճակում մեր մշակույթի մասին։ Կարծիքով ամեն գումարները ավելի քիչ պետք է ավելի շատ ասեն կոնկրետ այդ բաժնի և այս օպերայի մեջ, որովհետև այդ միակի բաժինները, որի ասած աշխատանքի ծոտում են մեր բոլոր հավաքականները, այսինքն բոլոր դրավիճակները, մեր ինչ-որ միջոցառում ամերիկայինը և այլն և այլն, ծախսերի հարազում կարծիքները կրճատելու և այնքան նախող էր կա, որ կարելի է կրճատել, ոչ այնպես որ ինքն կարծիքով այդ բաժինների ծախսերի հարազում կարելի է կրճատել։
Սենյան Ղամբարյանն էլ առաջարկեց նվազեցնել բենզինասակայանների հարկերը, պատճառաբանելով, որ գազ օգտագործողների թիվը ավելին է, բենզինի սպառման մակարդակը ցածր։ Հանրային քննարկման ժամանակ բարձրացվեց նաև շենքերի տանիքների, ջրատարների ու բայկերի բարեկարգման, աղբահանության համակարգի ու տրանսպորտի տեխնիկական վերազինման, փողոցների լուսավորության և այլ ուղղություններով հատկացումների հնարավորության մասին։ Թումանյան 18 շենքի Բաքու ջրահեռացման խնդիրներ, որտեղ շենքը ցածրադիր գոտում է և անընդհատ անձրևաջերը գոյանում և անանցանելի են դարձնում, ոնց որ ընդունվեց, որ առաջարկությունը հաջորդը մի շինարների փողոցի մի հատվածում 3 կետում ընդամենը լուսավորություն քաշելու խնդիրներ և հաջորդ խնդիրը Նարեկացի փողոցում, Նարեկացի 2-4-6 շենքերի Բաքում խաղահրապարակի կառուցման խնդիրներ, որի վերաբերյալ թաղամասի անչափահաս երեխաներն են ստորագրահավաք կազմակերպել և կարծում եմ նրանց խնդրանքը, նրանց դիմումը պետք չէր մերժել և ոնց հասկացա և ավականու անդամները և քաղաքապետը դրական վերաբերվեցին, 3 խնդիրներն էլ արձանագրվեց և հուսով ենք, որ հաջորդ տարվա ընթացքում 3 խնդիրներն է դրական լուծում կստանան։ Խոսելով բյուջեի ճեղքվածքների մասին Սամվել Դարփինյանը նշեց, որ համահարթեցման քաղաքականության շրջանակներում ակնկալում է կառավարությունից ստանալ ավելի մեծ թվով դոտացիաներ։ Ես կարծում եմ, որ եթե կառավարությունը հնարավորություն ունենա մեր, ասենք, դոտացիաները համահարթեցման այդ դոտացիաները բարձրացնելու, անպայման կբարձրացնի։ Մենք արդեն դիմել ենք։ Լայն քննարկման թեմա էր նաև հասարակական կազմակերպություններին հատկացվելիք գումարների 1 միլիոն դրամով ավելացումը, որն այս տարի կկազմի 3 միլիոն։ Այս գումարը ծառայելու է հասարակական կազմակերպությունների կողմից համաֆինանսավորմամբ տարատեսակ ծրագրերի իրականացմանը, ծերերի ճաշարանների պահպանությանը, անժառանգ թոշակառուների էներգատարների փոխհատուցմանը և այլն։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի քաղաքապետարանը կպահանջի նաև հաշվետվություններ տվյալ կազմակերպություններից։ 2016 թվականի բյուջեի քննարկման ընթացքում հնչեցին նաև այլ առաջարկներ, որոնք արձանագրվեցին և հաշվի կառնվեն բյուջեի քննարկման և հաստատման գործընթացում։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան Ուրեր։ Մարզկենտրոն Վանաձորից նոյեմբերի 21-ին դասական եղանակով մեկնարկեց Հայաստան համահայկական հիմնադրամի դրամահավաք մարաթոնը։ Վանաձորի քաղաքապետարանը դրամահավաքին ներկայացել էր ամբողջ կազմով։ Արդյունքների մասին թողարկման հաջորդ տեսանյութում։ Մարաթոն դրամահավաք 2015-ը ավանդույթի համաձայն մեկնարկեց Լոռու մարզից։ Նախ նշենք, որ 2014-ին հիմնադրամի միջոցներով կառուցվել էր Վարդենիս Մարտակերտ ճանապարհի 114 կիլոմետրը։ Այս տարի հավաքվելիք գումարն ուղղվելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 5 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքների համար բնակարանների կառուցում ծրագրի իրականացմանը։ Ուստի այս նպատակով Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում առաջինը լորեսիները գումար հանգանակեցին։ Կուգարաստեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը բարձր գնահատելով մարաթոնի անցկացումը նշեց, որ ընտանիքն ազգի բջիջն է ու պետության հիմքը և յուրականչյուրի մասնակցությունը քրիստոնյա հայի սուրբ պարտականությունն է։ Աստված որ մենք տնտեսաբես այնքան զորանանք, որ մշտաբես մենք ինքներս մեր հարցերը լուծենք և երբեք չնայենք, թե արդասահմանից կամ այլ երկրներից կան ու մեզ օգնեն մեր հայրենաշինության կամ ընտանիքների համար տուն կառուցելու հարցում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն էլ իր հերթին նշած, որ քաղաքապետարանը իր ամբողջ կազմով է ներկայացել մարաթոնին։ Եվ այստեղ ամենակարևորն այն է, որ համահայկական հիմնադրամը ամբողջ Հայաստանի տարածքում և Լեռնային Ղարաբաղում շատ մեծ աշխատանքներ է կատարում, յուրաքանչյուր հայ պարտավոր է իր ներդրումը կատարել իր ուժի պատածի չափով, որպիսի համահայկական հիմնադրամը գումարներ ունենա և շարունակի իր առաքելությունը։ Մարաթոն դրամահավաքի կազմկոմիտեի պատասխանատու քարտուղար Մայիս Խաչատրյանը նշեց, որ ինչպես մյուս տարիներին, այս տարի ևս իրենց մասնակցությամբ աչքի են ընկել տեղական ինքնակառավարման մարմիններն ու անհատանձիկ։ Տենդենսը գրեթե նույնն է մնում։ Մասնակիցներն էլ գրեթե նույնն են։ Հիմնականում ուրեմն պետական կառույցներն են, որ լավ են մասնակցում, համայնքային կառույցներն են լավ մասնակցում, առանձին բիզնեսմեններ, բայց շատ փոքր տվով։ Դրամահավաք մարաթոնը շարունակվեց մինչև օրվա վերջ, երեկոյան արդեն հանգանակած գումարը կազմեց 10.650.000 դրամ։ Առաջիկա օրերին իրականացվելու են նաև հեռուստատեսային մարաթոններ, որի ընթացքում ակնկալվում է աշխարհի տարբեր երկրների հայերի մասնակցությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան Օրեր։
Այժմ վնասների փոխհատուցման մասին նշենք, որ 108 միլիոն դրամից 60 միլիոնը հատկացվելու է կապիտալ սուբվենցիաների եւ շենքերի ուշինությունների կապիտալ վերանորոգման համար։ Մնացյալ 48 միլիոն դրամը բազմաբնակարան շենքերի եւ մասնավոր հատվածի տների վնասների փոխհատուցման կամ վնասների վերացման համար։ Այս մասին հրավիրված ասուլիսի ժամանակ խոսել է Վանաձորի քաղաքապետը։ Նոյեմբերի 12-ից 14-ի ուժեղ քամու հետևանքով Վանաձոր քաղաքի գրած վնասների փոխհատուցումը շատ ճուշացավ։ Կառավարությունը փոխհատուցման համար մարզին տրամադրեց 240 միլիոն դրամ, որից 108 միլիոնը Վանաձորի համար։ 28 և 29 միլիոն դրամ հատկացվելու է Վանաձորի 27 և 16-րդ դպրոցների տնիկների վերանորոգման համար։ Եվս 5 միլիոն Կոմիտասի անվանարվեստի դպրոցի, Կերպարվեստի թանգարանի և համայնքային մարզադպրոցների ապակիների և տնիկների, 1 միլիոն Ստեփան Աղաջանյանի անվան Գեղարվեստի դպրոցի, 2 և 3 միլիոն Տեխնիկային թատրոնի և մանկապարտեզ 910,000 դրամ հորովել համույթի շենքի և 650,000 դրամ Ստեփան Զորյանի տուն-թանգարանի գրած վնասների փոխհատուցման համար։ Վանաձորի քաղաքապետարանում ստեղծված հանձնաժողովը ևս մեկ անգամ իրականացնի համապատասխան ուսումնասիրություններ և կճշգրտի վնասների հետևանքների վերացման հետագա քայլերը։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ կառավարությունից տրամադրված գումարները ծախսվելու են խիստ նպատակային։ Մենք ուրեմն հանձնաժողովների միջոցով կսկսենք այս խնդիրների լուծումը և հետագայում նաև հաշվետու կլնենք և կառավարության առաջ և մեր համայնքի ազգաբնակչության առաջ։ Սամվել Դարփինյանը հավելեց նաև, որ գումարը տրամադրվելու է Շինանյութի ձեռքբերման համար, իսկ մնացած աշխատանքներն իրականացվելու են տվյալ անձանց կողմից։ Տեղեկացնենք, որ հատկացումների ոշխումը և հասարակականության ապահովումն իրականացնելու են երկու հանձնաժողովներ՝ մարզային և քաղաքային։ Խորհուրդ տալիս մեր այն քաղաքացիներին, ում աշխույքը նոյեմբերի 12-ից 14-ը ուժեղ քամու հետևանքով կրել է վնասներ, դիմել Վանաձորի քաղաքապետին։ Իսկ հետագա որոշումների մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ավարտին են մոտեցել Երևանյան 90 հասցեի հանրակացարանի 6 անհանգույցների խողովակաշարի հիմնական և տանիքի մասնակի նորոգման աշխատանքները։ Թե որքանով է թեթևացել հանրակացարանի բնակիչների հոգսը, պարզել է մեր նկարահանող խումբը։ Չգործող կոյուղագծերն ու ջրի ներքին ցանցիան բարեկարգ վիճակը, որ մղձավանջ էին դարձրել Վանաձորի Երևանյան 90 հասցեի հանրակացարանի բնակիչների կյանքը, այժմ անցյալում են։ Համայնքապետարանի ֆինանսավորմամբ իրականացված աշխատանքների շնորհիվ հանրակացարանի բնակիչների հոգսերը փոքրինչ թեթևացել են։ Մասնավորապես բարեկարգվել է տարրական սանիտարական մաքրության հիմնական պայմանը։ Մասամբ նորոգվել է տանիքը, ամբողջովին փոխվել են կոյուղատար խողովակներն ու կանգնեցվել սուքարանի պատերը։ Հիշեցնենք, որ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի այցից հետո հանձնաժողովի կողմից որոշում էր կայացվել սանհանգույցների ջրագծերի նորոգման, տանիքի մասնակի, միջանցքի հատակի վերականգնման և ապակեպատման համար համայնքային բյուջեից 2 միլիոն 700 դրամի հատկացումներ կատարել։ Աշխատանքները ավարտվել են սահմանված ժամկետներում։ Ջրամատակարարման խողովակները փոխարինվել են ոչ մետաղական խողովակներով, իսկ ջրահեռացման 5 կոյուղագծերի վերականգնումից բացի ևս 6 մետր խողովակաշար ավելացվել է։ Օգուտ տվել է, չեմ կարող ասել, որ ամբողջովին, բնականաբար ամեն մեկս կուզենանք ունենանք մեր բնակարանը, բայց քանի որ սա ընդհանուր հիմունքներով է, պարտավորվում ենք մենք ինքներս էլ, որ ինչքան հնարավոր է պահպանենք։ Վերանորոգվել են 3 հարկերի 6 անհանգույցները, աշխատանքներ են իրականացվել տանիքում և միջանցքում։ Վանաձորի փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանը նշում է, որ այս վերանորոգումները ժամանակավոր բնույթ են կրում։ Դեռ շատ գործ կանելու, ամենակարևորը ես մարդիկ պիտի տուն ունենան։ Այս վիճակով, որ իրանք ապրում են, սա հարցի լուծում չի իհարկե, և շատ ժամանակավոր լուծում է։ Հանրակացարանի պարետը նշում է, որ բավականին մեծ աշխատանքներ են իրականացվել հանրակացարանում, որի շնորհիվ շենքի 55 բնակիչ այժմ ապահովված կլինի կենցաղային նվազագույն պայմաններով։ Արաքսիա Շահինյանի խոսքով, ի թիվս մյուս խնդիրների, մնում է լուծել շենքի միջանցքների լուսավորության հարցը։ Լուսավորություն հա չկա, չդա մնում է, հուսանք, որ մի օր էլ այդ կկատարվի, լուսավորվի սանհանգույցները, պարտադիր մեկ էլ միջանցքները։ Վերջին փոխքաղաքապետը և համատիրությունների ու բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարը բնակիչներին հորդորեցին խնամքով պահպանել շենքը։ Հերմինե Յավրյան, Մարտադևոսյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք հաղորդումը, շարունակվում են նաև Վանաձորի շինարարական աշխատանքները։ Ինչպես ավելի վաղ նշվել էր, տեխնիկային թատրոնի շենքի տանիքի վերանորոգման համար կառավարության կողմից հատկացվել է 2 միլիոն 80 հազար դրամ, որին համարժեք տրամադրված շինանյութով իրականացվում է մոտ 240 քառակուսի մետր տանիքի վերականգնման և նորոգման աշխատանք։ Կապված եղանակային պայմաններով շինարարները հույս են հայտնում, որ մի քանի օրից տանիքը պատրաստ կլինի։ Այժմ մեծ աղմուկ բարձրացրած Վանաձորի ներքաղաքային երթուղու սպասարկման մրցույթի մասին։ Մեր նկարահանող խումբը ներկա է գտնվել մրցույթի մասնակցող կազմակերպությունների տրանսպորտային միջոցների տեխնիկական զննման փուլին, արձանագրել շահագրգիռ կողմերի դժգոհությունները։
Վանաձորի ներքաղաքային 23 ուղու սպասարկման այս տարվա մրցույթին հայտ ներկայացրած 21 կազմակերպություններից մեքենաների զննման ու գնահատմանը մասնակցում էին առաջինից 7-րդ երթուղիները։ Ստուգվում էին արգելակները, ղեկային համակարգը, լուսազդանշանային միջոցները և էլեկտրասարքավորումները, դռների փականների հուսալիությունն ու ամրությունը, արտաքին տեսքն ու ապակիների վիճակը, ինչպես նաև ուղևորասրահի կահավորումն ու հարմարադասումը, անվադողերի մաշվածության աստիճանն ու կառուցվածքային փոփոխությունները։ Զննման փուլին նախորդել էր հայտերի և փաստաթղթերի փաթեթների համապատասխանությունը ստուգող նիստը։ Ինչպես նկատեց ստուգող հանձնաժողովի նախագահ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Գագիկ Սիմոնյանը, այս տարի մրցակցություն կա առաջին երթուղու սպասարկման համար դիմաց կազմակերպությունների միջև։ Սիմոնյանը սա որպես դրական տեղաշարժ որակեց։ Մրցույթը, եթե մինչև այդ առանց մրցակցության էր լինում, այսինքն ամեն մի երթուղու հավակնորդ կազմակերպություն մեկն էր լինում, մի հայտ էր լինում, այս անգամ արդեն ոնց որ թե մի փոքր դրական տեղաշարժ կա և առաջի համար երթուղում երկու հայտ էր ներկայացված։ Ըստ օրենքի ներկայացված փոխադրամիջոցները պետք է արտադրված լինեին ոչ վաղ, քան 2002 թվականը։ Մինչդեռ ինչպես մրցակցող երկու կազմակերպությունների, այնպես էլ մյուսների երթուղային տաքսիները 2008-ից 2010 թվականների արտադրության էին։ Ժամկետի խախտումով մեքենաներ չկային ներկայացված, անսարք մեքենաներ այսօրվա զննության արդյունքում գոնե ես չտեսա և երևի ովքեր ներկա են նրանք էլ չտեսան, ոչ մի երթուղու, բայց մեքենաների արտաքին վիճակը իրարից բնականաբար տարբերվում էր։ Իթի վստուգման ներկայացված մյուս երթուղային տաքսիների երթուղին սպասարկել ցանկացող կազմակերպությունները ներկայացրել էին նոր մեքենաներ։ 6 երթուղի ենք սպասարկել մինչև հիմա, այս մրցույթին որոշել ենք լայնացնել մեր ծավալը, որոշել ենք նաև թիվ առաջի համարի մրցույթին մասնակցենք և նոր մեքենաներ ենք ձեռք բերել, մասնակցում ենք, մնացածը արդեն թող հանձնաժողովը որոշի, ամփոփի։ Իմ կազմակերպությունը այս տարիների ընթացքում, վերջին 7-8 տարիների ընթացքում, միակ կազմակերպությունն ա եղել, որ ներդրում արել հասարակական տրանսպորտի բնագավառում, այդ մեքենաները, որոնք ներկայացվեցին, ժամանակին բոլորը ձեռք են բերել նոր սերվիզից, ասենք։ Բարգավաճ ձեր կազմակերպությունը ձեռք բերել և մինչև որ սահագործում եղել են լավագույն մեքենաները։ Ձեր ներդրումը ինչքանով է եղել կոնկրետ այս վերջին տարիներին, քանի նոր մեքենա։ 15 մեքենան էլ նորա ձեռք բերվել։ 15 մեքենան, ասենք վերջի 6 հատը 11 թվին նախորդ մրցույթից առաջ, այն մնացածը այն մի մրցույթից առաջ։ Մրցույթին մասնակցող կազմակերպություններից մեկի դիկտի ՍՊ-ի ղեկավարի պնդմամբ մրցույթի ընթացքում կեղծիքներ այնուամենայնիվ եղել են։ Արդարությունները տեղի են ունեցել մինչև մրցույթը, իսկ այս ընդհանրը ֆարս է, որոնք ցանկանում են արտաքին դիտորդների համար, ասենք լրատվամիջոցների և մարդկանց համար ֆորմալ այդ օրինականությունը ապահովել։ Շուրջ 4 վարորդի ես տեսա, որ նրանք ասենք 8 համարի երթուղի վարորդ էր, ընդեղ ավտոբուսի վարորդ էր։ Գիտեք, խախտում է նրանով, որ եթե այսօր այդ վարորդը 8 երթուղում վարորդա վարում է, հիմա ես չգիտեմ, երբ որ 8-րդ երթուղը, ասենք, կամ այսօր ավտոբուսների մրցույթ չկա, ժամանակը գա, որ ներկայացնեն, այդ նույն վարորդը ընդեղ էլ պետք է ներկայանա, եթե ներկայանա, դա արդեն ինքնստիքյան խախտում է։ Խախտումների մասին ներկայացվող տեղեկությունները, սակայն, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը հերքում է։ Վարորդը այսօր կարող է աշխատել մի կազմակերպությունում, վաղը չաշխատել։ Կարող է վաղը տեղափոխվի մի այլ կազմակերպություն։ Ոչ մի պարտադրանք չկա, որ եթե մի վարորդ ընդունվեց մի տեղ աշխատանքի, կամ ընդհանրապես մարդը ընդունվեց աշխատանքի, վերջ, ողջ կյանքը կապում է այդ գործատուի հետ։ Կոնկրետ ես, որ մասնակցել եմ նաև նախորդ մրցույթներին տարիներ առաջ, նման բան չնկատեցի, որ վարորդի նկատմամբ կասկածեր հայտնվում, նրանց փաստաթղթերը ստուգում էի և ամբողջությամբ նրանց տվյալները համապատասխանում էին, որ եթե այդ մեքենան երթուղում շահագործվի, նա կարող է վարել մեքենան։ Թափանցիկությունը առավելագույն էր պահված, առավել ևս, որ թաքցնելու ոչինչ չկար։
Միկրոավտոբուսների ստուգումներ կանցկացվեն նաև առաջիկա 2 օրերի ընթացքում, ապա կամփոփվեն արդյունքները։ Ի դեպ, այս տարի ուղևորը փոխադրում իրականացնող կազմակերպությունների մրցույթի պայմաններում լրացումներ են արվել, որոնց համաձայն, օրինակ, չվացուցակի ժամերին չսպասարկելու, դեղին հիմնագույն համարանիշերով կահավորված միկրոավտոբուսներով սահմանված փոխադրավարձով չերթևեկելու և այլ խախտումների համար նախատեսվելու են 50-100,000 դրամի չափով տուգանքներ։ Պայմանագրերով սահմանվելու է գագաթնաժամերի և երեկոյան ժամերի սպասարկման ժամանակամիջոցը, ինչպես նաև փոխադրավարձի չափը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ինչ է համատիրությունը, ինչ գործառույթ է իրականացնում այն, ինչպիսին է Վանաձորի բնակարանային տնտեսության ներկա իրավիճակը, արկախնդիրների ու հնարավոր լուծումների մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժինը զբաղվում է համատիրությունների գործունեության օրենքին համապատասխան համակարգմամբ։ Զբաղվում է նաև համայնքի ավելի քան 7000 առանձնատների վերաբերյալ տարաբնույթ տեղեկանքների տրամադրմամբ ու բազմաբնակարան շենքերին հատկացվող պետական աջակցության տրամադրման գործընթացի համակարգմամբ։ Բաժինի համագործակցումը տեղական ինքնակառավարման մարմինների, վիճակագրական վարչությունների, արտակարգ իրավիճակների նախարարության և իրավապահ մարմինների հետ։ Համատիրությունն իր հերթին քաղաքապետարանից անկախ շահույթ չհետապնդող մարմին է, որը զբաղվում է շենքերի ճիշտ ճեհագործման, վերանորոգման, պահպանման խնդիրներով և ձևավորվում է բազմաբնակարան շենքերի բնակիչներից։ Վերահսկիչ հանձնաժողովը պետք է առնվազն 3 մարդ ունենա, համատիրությունը անպայման պետք է ղեկավարվի կառավարիչի կողմից, այսինքն եթե համատիրության նախագահն է ինքը կառավարիչի ֆունկցիաները կատարում, պետք է վարչության անդամներից մեկի հետ կնքի ինքը պայմանագիր, որ ինքը վարչության կողմից կնքված պայմանագրի համաձայն նախագահը իրականացնում է կառավարչի պարտականությունները։ Այսպես ասած, կառավարիչը գործադիր տնօրենն է համատիրության։ Նախագահը կարող է հասարակական կարգով լինել։ Վանաձորի 1058 բազմաբնակարան շենքերից ու քոթեջներից 59 համատիրությունների կողմից սպասարկվում է 928-ը, իսկ սպասարկման և ֆինանսատնտեսական գործունեության համար նախատեսված գումարը, ինչպես նաև համատիրության աշխատակիցների վարձավճարները գոյանում են շենքերի սեփականատերերի վճարումներից, որը 1 քառակուսի մետրի համար կազմում է 10 դրամ։ Ստացվում է, որ 3 սենյականոց բնակարանի ընդհանուր մակերեսի համար բնակիչը միջինում վճարում է 750-ից 800 դրամ։ Մեր շենքերը հիմնականում, ուրեմն, ավելի քան 45 տարի առաջ կառուցված շենքեր են, այսինքն այդքան տարիք ունեն, այդքան ծեր են մեր շենքերը, և 800 դրամը նույնպես գիտենք ինչ գնողականություն ունի հիմա, այսինքն մենք հնարավորինս համատիրությունը կատարում է իր աշխատանքները։ Այսպիսի դեպքերում այն բնակիչների համար, ովքեր իրենց միջոցներով նորոգում են շենքերի ընդհանուր օգտագործման տարածքները, այդ թվում նկուղներ, շքամուտք, տանիք, աստիճաններ ու աստիճանավանդակներ, շքամուտքի դռներ և պատուհաններ, ինչպես նաև գույք, այն ջրամատակարարման և կոյուղագծի խողովակներ, աշխատանքների արժեքի չափով կատարվում է վարձավճարների վերահաշվարկ, այսինքն հանվում է վճարման ենթակա գումարից։ Համատիրությունների կազմում ընդգրկված շենքերի բնակիչները կարող են պահանջել իրենց վճարած գումարի դիմաց հաշվետվություն կամ առաջարկել այդ գումարն ուղղել շենքի այս կամ այլ խնդրի լուծմանը։ Համատիրության նախագահները նույնպես են խրախուսում այս աշխատանքները, և հասկանալի է, որ սեփականատերը նույնպես է ձեռք տալիս։ Մենք ունենք մարդ, որ իր տանիքի, ասենք բնականի տանիքի հատվածը հիմնանորոգել է, և մոտարապես 300-400,000 դրամի արձանագրություն է կազմել, որը ամեն տարի վարձավճարներից հանվում է։ Խոսելով հին շենքերից, չենք կարող չհիշել նաև քաղաքի ամենացավոտ խնդիրներից մեկի՝ 3-րդ աստիճանի վթարայնության շենքերի մասին։ Նշենք, որ Վանաձորի 1058 բազմաբնակարան շենքերից 84-ը 1988-ի աղետի հետևանքով 3-րդ կարգի վթարային է։ Համանքի ղեկավարը և Վանաձորի ավականին բազմիցս դիմել են և մեր կառավարությանը, և Հայաստանի Հանրապետության ղեկավար պատկան մարմիններին, որ խնդիրը շատ հիմնախնդիրն է մեր համայնքի, և այս խնդիրը ժամանակի ընթացքում դառնում է օրհասական։ Այսինքն, եթե մենք ունենք վթարային շենք 3-րդ կարգի, ժամանակի և մթնոլորտային ազդեցության և ինչ-ինչ ազդեցությունների հետևանքով նրա վիճակը ավելի է վթարային դառնում, այդ բոլորս գիտակցում ենք։ Դեռևս հուսով սպասում ենք, տեսնենք ինչ մոտեցումներ կլինի։ Մինչույսով կսպասենք խնդրի լուծմանը, նշենք, որ Վանաձորի 26,295 բնակարաններից 700-ը համարվում է համայնքային սեփականություն, դրանցից մոտ 160-ը վթարային շենքերում է։ Թալանված բնակարաններն առաջարկվել են աղետի հետևանքով անօթևան ընտանիքներին 6-ամսյա ժամկետում նորոգման պայմանով, սակայն ակտիվությունն այնքան էլ մեծ չէ, նշում է բաժնի ղեկավարը։ Հայտարություն ենք տալիս, և այն մարդիկ, ովքեր որ բնակարան չունեն, ովքեր որ տնակային ավաններում են ապրում,
ուսումնասիրվում է եւ ընտանիքի կազմը եւ վիճակը, որտեղ որ ժամանակավոր կացանի վիճակը եւ այլն, բայց ներկայումս մենք չունենք թալանված բնակարաններ։ Մենք 3 բնակարան վթարային շենքում ունենք, որը որ մենք քննարկում ենք, որ տրամադրենք առաքելական եկեղեցուն, որոնք որ առաջարկում են, իրենք վերցնեն եւ այն Վանաձորի խիստ անապահով ընտանիքներին, որոնք որ բնակարան չունեն եւ սոցիալապես խիստ անապահով են, դրամահավաք կազմակերպելով այդ բնակարանների վերանորոգման խնդիրը լուծեն եւ տրամադրեն տվյալ ընտանիքներին։ Քաղաքի մյուս մտահոգիչ խնդրի տնակային ավանների մասով Գրիշ Ապարավյանը փոփոխություն տեսնում է։ 10-12 տարի առաջվա 7000 տնակներից այժմ մնացել է 700-ը։ 55-անոթ ավանների բնակարանով ապահովելու խնդիրն իր լուծումն է գտել Արդա և Ֆուլեր կազմակերպությունների միջոցով 2002-ից 2015 թվականների ընթացքում իրականացվող բնակարանաշինության ծրագրի միջոցով։ Ի դեպ առաջի կատարում նախատեսվում է նույն ծրագրով ևս 12 բնակարան կառուցել։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերն այս շաբաթ այսպիսին էին։ Եղեք ակտիվ և ձեր մտահոգությունների մասին գրեք կամ զանգահարեք մեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։